Ես ասուլիսի մեկնարկին ուզում եմ պարզապես 100 փաստ հրապարակել նոր Հայաստանի մասին, ինչու 100, որ թիվը կլոր լինի, իհարկե այս փաստերը սպառիչ չեն, մենք կարող ենք նաև 200 փաստ հրապարակել, նաև ավել փաստ հրապարակել, բայց նաև հասկանում ենք, որ պետք է որոշակիորեն սահմանափակվել, և ես հույս ունեմ, որ չեմ չարաշահի ձեր համբերությունը։ Եվ այսպես, փաստ համար առաջին, ընթացիկ տարվա բյուջետային եկամուտները կգերակատարվեն ոչ թե 40 միլիարդ դրամով, ինչպես հայտարարել էի, այլ 62 միլիարդ դրամով, այսինքն 129 միլիոն դոլարով ավել։ 2019 թվականի առաջին եռամսյակում, 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ պետական բյուջեի եկամուտները փաստացի աճել են 25% կամ 64.1 միլիարդ դրամով, ինչը հիմնականում պայմանավորված է ստվերի կրճատման արդյունքում բյուջետային եկամուտների աճով։ Ստվերի կրճատման արդյունքում 2018 թվականին համադրելի ցուցանիշներով հարկային եկամուտները և պետական տուրքերը կազմել են համախառը ներքին արդյունքի 21.8%, ինչը 2017 թվականի համեմատ բարելավել է 1.3%-ային կետով։ Փաստ երկրորդ. Կառավարության հարկ վճարողներին ունեցած 120 միլիարդ դրամ անցումային գերավճարի պարտք է մարվել, որը կազմել է ընդհանուր գերավճարի պարտքի 90%-ը։ Սա որ դեպքն է, դուք գիտեք, երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում քննարկման առարկա է եղել այն, որ պետական եկամուտների կոմիտեն հարկային մարմինները գերավճարներ են պահանջում տնտեսվարողներից, և անցած տարվա հունվարի 1-ի դրությամբ այդ պարտքը եղել է 130 միլիարդ, մոտավորապես 130 միլիարդ, այսինքն բիզնեսը 130 միլիարդ ավել փող է վճարած եղել առանց դրա պարտավորությունը ունենալու, և իշխանափոխությունից, հեղափոխությունից հետո պետական եկամուտների կոմիտեն հարկային մարմինները ընդունել են հաշվետվություն բիզնեսից, գործարարներից, բայց դրա դիմաց փող չեն գանձել, այլ ընդհակառակը այդ վճարումները չեն վերցրել, և 120 միլիարդ դրամի պարտավորություն մարվել է։ Ինչ նշանակում է, որ այս ընթացքում միայն այս հոդվածով կառավարությունը մոտապես 300 միլիոն դոլար վերադարձրել է բիզնեսին։ Երրորդ փաստը. Հեղափոխությունից հետո ավելացված արժեքի հարկի գծով սուրճ 19 միլիարդ դրամ ավել գումար է վերադարձվել տնտեսվարողներին նախորդ նույն ժամանակաշրջանի համեմատ։ Այսինքն 15 միլիարդ էլ այստեղ ենք վերադարձրել բիզնեսին։ Փաստ համար 4. Հեղափոխությունից հետո նախորդ նույն ժամանակահատվածի համեմատ տպագրվել է 82 միլիոն հատ հսկիչ դրամարկային կտրոն ավել, որը շուրջ 35-40% աճ է նախորդ նույն ժամանակաշրջանի նկատմամբ։ Երբ որ ասում ենք նախորդ ժամանակաշրջան, պետք է հաշվի առնել մայիսից մայիս ընկած ժամանակահատվածը։ Հինգերորդ, փաստ հինգերորդ, նոր սերնդի ՀԴՄ-ները 160,000 դրամի փոխարեն փոքր և միջին ձեռնարկատիրության սուբյեկտներին տրվում են 60,000 դրամով, հնարավորություն տալով նաև դրանք ձեռք բերել տարաժամկետ վճարումով։ ՀԴՄ-ների ներմուծման և իրացման շուկայի ազատականացման արդյունքում ՀԴՄ-ի ներդրման գրասենյակ պուակը 2019 թվականի նոյեմբերի 1-ից իրականացնելու է միայն սահմանամերձ գյուղական բնակավայրերում հաշվառված ՀԴՄ-ների անհատույց տրամադրումը և անվճար հիմունքներով տեխնիկական սպասարկումը։ Այս շուկայում հայտնվել է 2 նոր ընկերություն։ Փաստ համար 6-րդ.
51000 աշխատատեղ դուրս է բերվել ստվերից, որոշ մասը ենթադրաբար նոր ստեղծված աշխատատեղեր են։ Փաստ համար 7-րդ։ Հաշվի առնելով մեքենաների ներմուծման աննախադեպ աճի տեմպերը, ձեռնարկված միջոցառումների արդյունքում այսուհետ հնարավոր է մեքենան մաքսաձեռնել հանրապետության բոլոր մաքսատներում, որոնք այլևս աշխատում են առանց ընդմիջման ժամերի։ Մշակվել և ՊԵԿ պաշտոնական կայքեջում ներդրվել է ֆիզիկական անձանց կողմից ներգործվող անձնական օգտագործման տրանսպորտային միջոցների արժեքների էլեկտրոնային հաշվիչը, ինչը հնարավորություն է ընձեռել, որ ցանկացած անձի նախապես ծանոթանալ ավտոմեքենաների արժեքների վերաբերյալ մաքսային մարմինների տիրապետած տեղեկատվությանը։ Այսինք քաղաքացին մտնում է այդտեղ, ինքը իր մեքենայի տվյալները գրում է եւ մոտավորապես այնտեղ տալիս է հաշվիչը, թե ինքը ինչքան մաքսատուր պետքա վճարի։ Փաստ համար 8-րդ։ Այս տարի հուլիսի 1-ից կբարձրանան զինվորականների աշխատավարձերը, սեպտեմբերի 1-ից կբարձրանան ուսուցիչների աշխատավարձերը։ Ընդ որում, զինվորական շարքային պայմանագրային կազմի աշխատավարձը կբարձրանա շուրջ 20%-ով, իսկ առանձնահատուկ պայմաններում ծառայություն իրականացնող զինվորների աշխատավարձը շուրջ 30%-ով։ Կբարձրանան նաև ժամկետային զինվորական ծառայողների դրամային բավարարման չափը։